Понял. 7. Հետախույզի օրագիրը հետախուզադիվերսիոն առաջին ջոկատի հիմնադիր եւ հրամանատար Վովա Վարդանովի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ հարգելի ռադիո լսողներ, եթերում է հետախույզի օրագիրը, ես Վովա Վարդանովն եմ։ Արդեն մի քանի շաբաթ է գնում են հաղորդումներ, որտեղ հյուրեր եմ ունեցել, ու ոնց որ այսօրվա ռազմաքաղաքական զարգացումներից ոնց որ ոչ մի բան չխոսամ, բազմաթիվ սխալ կլինի, բազմաթիվ մի քանի օքի դիմել են, ասել են, իսկ ինչի՞ չես խոսում Սիրիայի մասին, չէ՞ որ սենց զարգացումներ են հետում կամ էս մի թեմայի մասին։ Դրա համար այդ հանդիպումների շարքը ոնց որ ընդհատենք, մի հատ փորձենք այսօրվա ռազմաքաղաքական զարգացումներից զրուցենք։ Ինչ է կատարվում, ասենք, մեր շուրջ։ Ռուսաստանը եւ Թուրքիայի Հանրապետությունը իրար հետ բարդացնում են հարաբերությունները, չի բացառվում ռազմական բախում։ Ցանկացած մարդ, ով բնակվում է մեր օդանավակայանների մոտ, տեսնում է ինչ աշխուժություն է տիրում, ռուսական ինքնաթիռներ են իջնում, այնտեղ ու դա գաղտնիք չի, եթե ցանկացած մարդ դա կարա տեսնի, ու ինչ է կատարվում, զենք է գալի, նոր տեսակներ, մի քանի ինքնաթիռ Սիրիայից բացի նաև Հայաստան է եկել։ Ռուսական զորքը պատրաստվում է հնարավոր ռազմական զարգացումների, որ այդ քաղաքական զարգացումները վերածվեն ռազմական գործողությունների Թուրքիայի հետ։ Բայց ինչ է ստացվում։ 102-րդ բազան իր օդային այդ բանով, սաստավլայշիով, Էրեբունի օդանավակայանով ենթադրենք անառիկ է։ Մեր զորքերը կարող են կանգնացնել, ոնց որ ասած հայկական զորքերը, ի վիճակի են կանգնացնել թուրքական 3-րդ դաշտային բանակի հարձակումը Հայաստանի վրա։ Կարող են։ Բայց թուրքը, եթե գա, ինքը հիմար չի։ Ինքը հասկանում է, որ 102-րդ բազա է կանգնած, իր դեմ մենակ հայկական զորքերը չեն լինելու, 102-րդ բազան ամրացվել է, Իսկանդեր, ինչ ասես բերել լցրել են այնտեղ։ Բնական է այդ, ոնց որ եթե մարդը մարդու վրա է հարձակվում ու գիտի, որ իր մոտ դանակ կա, ատրճանակով է գալիս։ Եթե գիտի իր մոտ ատրճանակ կա, ավտոմատով է գալիս։ Նույն ձևով թուրքը արդեն 3-րդ դաշտային բանակը չի օգտագործի մեր վրա հարձակվելուց։ Այլ շուտ մենակ 3-րդ դաշտային բանակը չի օգտագործի, այլ նաև կարող է բերի Ստամբուլի մոտ տեղակայված, ասենք, կորպուսի զորքերը, որոնք ամենաառաջատար զորքերն են Թուրքիայի եւ լավ զինված, ընդհանուր իրանց բայգատովնեսն շատ բարձր մակարդակի վրա է։ Բնականա, ասենք, հարձակվելուց ինքը ավելի լավ կհարձակվի ու կօգտագործի նաև ավելի ժամանակակից զորքեր։ Ու ռուսական բազան ենթադրենք մենք ինչ-որ ձևով ձեռքերները լվանք մեր, նեյտրալիզետ պահենք կամ մեր զորքերը հետ քաշեն մեր հրամանատարները, որպեսզի պահպանվի անձնակազմը, եւ ռուսական 102-րդ բազան կհայտնվի պաշարման մեջ։ Հարցեր առաջանում, իսկ ռուսական կառավարությունը չի հասկանում, որ իր աջ եւ ձախ կողմը այդ 102-րդ բազայի պահում են հայկական զորքերը, եւ արդյոք իմաստ չունի հայկական զորքերին ժամանակակից սպառազինությունով ապահովել։ Միանշանակ իմաստ կա։ Դիմել են մեր ղեկավարները ռազմաքաղաքական, ասենք, վերնախավը Հայաստանի Հանրապետության նման զենք ու զինամթերք ստանալու վերաբերյալ, չգիտեմ։ Ամենայն դեպս իրանք պարտավոր են դա անել եւ հավատացնում եմ ձեզ, Ռուսաստանի ղեկավարությունը այնքան էլ, ասենք, կտրված չի կյանքից ու լավ հասկանում է, որ այդ իրանց բազան չի կարա պահի ՆԱՏՕ-ի սահմանը մենակ, անպայման պիտի լինեն կողքը մեր Հայաստանի զորքերը։ Հայաստանի զորքերին ընտիր ժամանակակից սպառազինություն Ռուսաստանը կտրամադրի, եթե մեր ռազմական եւ ռազմաքաղաքական ղեկավարությունը դիմեն, ասեն, հələ մի րոպե, ես մենակ ես պատրաստվում ստեղ պահես։ Ոչ։ Բա որ մենակ չես պատրաստվում պահես, ինչի մեզ նորմալ զենք զինամթերք չես հասցնում։
Օրինակ մեր հակաօդային բաները, սպառազինությունը ընտիր է, այս 300, ընտիր։ Բայց երևի լսել եք, Սիրիա այս 400 է տարել ռուսը։ Ուրեմն այս 400-ը ավելի լավն է, ճիշտ է։ Ինչի պատճառով այս 400-ը չի բերվում Հայաստան։ Չէ՞ որ ասենք նման զարգացումները, եթե Սիրիայի սահմանից մի փոքր դեպի այս կողմ գան, այս հակաօդային տարածքը ընդգրկվելու է այդ ռազմական փուլի մեջ, ճիշտ է։ Ուրեմն պետք է նորմալ չէ, մերը նորմալ է, պետք է նորմալից ավելի լավը մեզ տրամադրեն։ Սա հարցը նրանում է, որ մեր ռազմական ղեկավարությունը եւ քաղաքական ղեկավարությունը կարողանա դա պահանջել Մոսկվայում կամ թեկուզ ստեղ ռուսական ինչ-որ ֆունկցիոներների մոտ պահանջներ դնի ու ասի մեզ անհրաժեշտ է ձեր հետ նորմալ դաշնակից լինելու համար կռվի դաշտում, որպեսզի այս զենքերը տրամադրեք։ Իսկ եթե ռուսը ասի իհարկե գործարանային գներով ձեզ կվաճառեմ, կասենք հələ մի րոպե, ես վաճառում։ Ինչ վաճառելու մասին է խոսքը։ Մենք փաստորեն պարտավորվել ենք քո հետ ռազմական դաշինքի մեջ այս ՆԱՏՕ-ի սահմանը պահենք, ճիշտ է։ Այս Թուրքիայի սահման չի, սա ՆԱՏՕ-ի սահմանը։ Իդեպ Թուրքիան էլ, այդ արևմուտքն էլ անընդհատ են հայտարարում, որ սա ՆԱՏՕ-ի սահմանը։ Ու այդ պահելու համար ամենակիչը մենք պիտի ունենանք համարժեք զենք եւ զինամթերք, համապատասխան այսօրվա ՆԱՏՕ-ի սպառազինությանը։ Գիտեք, չէ՞ որ ասենք մեզ ինքնաթիռներ է հատկացվել։ Գիտենք, ինչ ինքնաթիռներ, վատը չեն, քանի հատիկ, ամոթել է ասել էլի, մի քանի հատիկ։ Մենք միջև հիմա նորմալ օդուժ չունենք, ու օդուժ չունենք ռուսական կառավարության ժլատության պատճառով, որովհետև մենք ի վիճակի չենք առնելու, իրանք էլ չեն ուզում ասենք մեզ անվճար տրամադրել։ Իրանք ուղղակի պարտավոր են։ Մեր դաշնակիցները հիմա մեր գլխին կարող է մի հատ խաղ խաղան Սիրիայի այս խառնվելու բանի օգնությամբ, հիմա մեզ ներկայացում են նաև Ղարսի պայմանագիրը չեղյալ հայտարարելու process-ի մեջ, ու չի բացառվում, որ մենք ստիպված լինենք թաթախվենք այդ ամեն ինչի մեջ, ու համապատասխան զենքով մեզ չեն ապահովում։ Շատ հետաքրքիր սիտուացիա է անում։ Ես կարծում եմ, որ ռուսը ոչ թե մեզ այտենց պատստավկա է անում, կոպիտ է հնչում այդ բառը, բայց դա շատերի մոտ, ասենք, կարծիք է ձևավորվում, որ ռուսը մեզ քաշում է։ Իրականում մենք պահանջելու ձևերն ենք մոռացել։ Մենք մոռացել ենք, որ ուղղակի ռուսական դաշնակիցը պարտավոր է զինել իր զինակից ընկերոջը։ Իսկ զինակիցների վերաբերյալ ես երբ որ ռուսական ռազմական, ասենք, մեր ռուսական կառավարության կամ պետության դաշնակցության մասին եմ խոսում, դաշնակից լինելու մասին, ինձ բան են անում, ասում են դու ռուսամետ ես, ոչ մի դեպքում։ Հիշենք մի բան, 92 թվականին թուրանիստ Էլչիբեյ Ալիևը բան արեց, Աբուլֆաս Ալիևը ազգանունը փոխեց դառավ Էլչիբեյ, որ զտարյուն Թուրքիա ազգանուն ունենա, ինքը ինչ արեց, վերցրեց պարսկական իր ռազմական խորհրդատուներին, ռազմական ուսումնական հաստատություններ այնտեղ իրանց մոտ տեղակայած մարդկանց եւ ռուսական զորքերին, որոնք Ադրբեջանի Հանրապետության համար գրավեցին գրեթե Ղարաբաղի կեսը, բոլորին հանեց Մերձկասպյան ռեգիոնից, որոնք շատ-շատերը ինձ փորձում են ուղեն ասա Ադրբեջան, չէ, դա Ադրբեջան չի։ Աբուլֆաս Էլչիբեյը վռնդեց իր այդ ղեկավարած պետության դաշնակիցներին, վռնդեց բառից բույն իմաստով, պարսկական, իրանական ռազմական խորհրդատուներին փագիտակ պահելով, հարցաքննելով, բանով են ասենք վտարել Ադրբեջանի Հանրապետությունից, բաներին ռուսական վտարումը երևի տեղյակ եք ոնց ա եղել, անգամ 60-րդ դիվիզիայի արտիլերիստները, որ
կիսաթաքնված իրանց կողմից կռվում էին, կրակում էին Լաչինի վրա, ով այդ ժամանակ եղել է անցել է այդ կարիդորով, գոնե տեսել է այն կռազը, որ խփած էր Զաբուխից դեպի Գորիստանող հատվածում, այդի հենց Պրամոյ Պապադանյայի այդ անմիջապես այդ ռուսական սպաների դիպուկ կրակելու արդյունքն էր, որ այդ կռազին դիպել էր։ Ինչ եմ ուզում ասեմ, իրանց էլ վտարեց ու ինքը իր դաշնակիցներից հրաժարվեց մեծամտորեն, մտածելով, որ ինքը այնքան կա, որ առանց դաշնակիցների հայերի ախից կգա։ Մենք այնքան խելք ունեցանք, քիչ իմիջիայլոց, որ այդ դաշնակիցների հետ, նախկին թուրքերի դաշնակիցների հետ սկսեցինք ջերմ կապեր հաստատել։ Արդյունքում իրանք դադարեցին մեր դեմ կռվել կամ խորհուրդներ տալ, ռազմական օգնություն հասցնել մեր հակառակորդին։ Ու հիմա եթե Իրանի Հանրապետությունը մեզ դաշնակից չի, ինքը կարելի ասել մեր մտերիմ հարևանն է։ Ռուսը բացահայտ մեր դաշնակիցն է։ Թալիշները, որ թուրքերի կողմից կռվում էին ու լավ էին կռվում, հավատացեք, այդ Գումբատովի գումարտակը, հետո այդ 802 թե 820-րդ գունդը շատ լավ էր մեր դեմ կռվում, բայց Թալիշ Մուգանյան այդ հանրապետություն հռչակելուց հետո իրանք դադարեցին լավ կռվել։ Մի ժամանակ անցնում ու Թալիշները կարելի ասել այդ ժողովուրդը, ոչ թե պետություն նման չկա հլվոր, մեզ կամաց արդեն որպես դաշնակից է սկսում դիտել։ Ինչքան շատ դաշնակիցներ մենք ունենանք ու թուրքը ինչքան քիչ ունենա, այնքան մեր օգտին է։ Ընդհանրապես, եթե վերցնենք մեր հին քաղաքական միտքը, որը որ գրի չի առնվել գրեթե, մենք կգանք ընդրան, որ նման օրինակներ չկա, բայց կարանք օգտվենք ուրիշի ռազմաքաղաքական մտքից։ Չինաստանում 7-րդ դարում Սունձե անունով մի զորավար ա եղել, որը գիրք ա գրել։ Կոչվում է հինկա գրքիակ, հա, ասենց պիծիկնիժի։ Ինքը ասում էր պատերազմը, երբ որ սկսում ես, սկզբից հակառակորդին զրկի իր դաշնակիցներից։ Հետո ձեռք բեր քո համար դաշնակիցներ։ Ու լավագույն տարբերակը, երբ որ քո հակառակորդի դաշնակիցները դառնում են քո դաշնակիցները։ Հիմա ինչքան շատ դաշնակիցներ մենք ունենանք, ու ինչքան քիչ ունենա թուրքը, այնքան մեր օգտին է։ Դա անհերկելի բան է, էլի։ Հիմա ով այդքան բան չի հասկանում, կարա ինձ եւս մի անգամ կամ 100 անգամ ռուսամետ հայտարարի, ես ռուսամետ չեմ, ես հայամետ եմ։ Ես հայաստանամետ եմ, չգիտեմ, օպերայամետ եմ, ես ինչամետ ասես կարելի է ինձ ասել, բայց ոչ ռուսամետ կամ պարսկամետ։ Հա, իդեպ պարսկամետության մասին։ Հիմա ինչ է ստացվում, Պարսկաստանի կառավարությունը հայտարարել է, որ ինքը պատրաստ է միջնորդ լինել։ Ոչ մեկ չի ասում, որ այն ինչը Թուրքին ձեռ չի տալի, ես նկատի ունեմ OBSE-ի բանը, խախտվի ու կողքից Պարսկաստանի կառավարությունը դառնա միջնորդ։ Ոչ, բայց միջնորդության ինչ-որ մի առաքելություն իր վրա վերցնի, դա մեր օգտին է։ Ինչի պատճառով միշտ պետք է տանք արևմուտք ասելով եվրո տոլերանտ համբերատար Եվրոպայի տոլերանտ իմիջիայլոց նշանակում է համբերատար, դա լավ բառ չի ընդհանրապես։ Շատ ենք դրանով գլուխ գովում, մենք տոլերանտ ենք։ Հա, տոլերանտ Եվրոպայի ղեկավարության տակ Թիֆլիսներում հանդիպեն տարբեր, ասենք, կառույցները։ Հանդիպել պետք է, հասարակությունը պիտի շփվի, ասենք, թուրքերի հետ։ Պետք վիճելի չի, բայց կարանք հանդիպենք Պարսկաստանի տարածքում։ Պարսկաստանը 100% շահ ունի, համընդեղ, համստեղ։ Ունի շահ, բան չունեմ ասելու, բայց ամենայն դեպս ինքը էլ որպես եղբայր չի տեսնում Մերսկասպյան թուրքերին, որտեղ Մերսկասպյան թուրքը մի անգամ, ոնց որ ասած, բացադրեց, որ իրանք եղբայր չեն։ Այդ մենակ Կրեմլն է, որ անընդհատ նույն փոսի մեջ հանգնում, իրան միշտ թվում է, որ ախպերությունը հնարավոր է թուրքերի հետ, հերթական անգամ սխալվեց իհարկե։ Իրանը այտենց չի, ինքը մի քիչ ավելի խելացի կառավարիչներ ունի, ինքը երբեք իրան թույլ չի տա այնպես պրոյեկտներ անի, ոնց որ ռուսներ պատրաստվում, ատոմային պրոյեկտ, իսկ հələ պատկերացնում եք
գրեթե կրակում են իրար վրա Սիրիայում, գրեթե չէ, հենց կրակում են, ու Գազպրոմի ղեկավարը հայտարարում է, որ հենց էսի դադարի Турецկի պատոկ այդ գազատարը մենք կշարունակենք կառուցել, абսուրդ, ոնց որ բիզնեսը ու քաղաքական ու ռազմաքաղաքական ղեկավարությունները իրար թշնամի լինեն Ռուսաստանում, շատ միթավոր դաշնակից է իդեպ, ոնց որ այնտեղ չհասկանան աջ ձեռը ինչ անում, ձախ ձեռը ինչ անում, ուսանք մեր մոտը տենց չի։ Կարճ ասած, Իրանի այդ բանը կարելի է ինչ-որտեղ օգտագործել որպես միջնորդ, ես դրա մեջ վատ բան չեմ տեսնում, ոնց որ թե Ադրբեջանի Հանրապետության փախստականների միությունը տես կազմակերպություն կար, ինքն էլ ողջունել էր այդ բանը, Իրանի այդ բանը, հայտարարությունը, ես էլ ինչ-որտեղ միանում եմ դրան։ Սիրիայի վերաբերյալ, Սիրիայում մեր դաշնակից Ռուսաստանը հայերին բարի աչքով նայող Ասադը կառավարական զորքերը հաջողություններ են գրանցում, շատ դանդաղ, շատ կամաց, բայց հաջողություններ, Քեսաբը դե վաղուց էր ազատվել, ջիհադիստներից, նուսրայիտներից ու իրանց տիպի թափթփուկներից, չնայած անընդհատ ասում են, Քեսաբը ազատագրվեց, Քեսաբը ազատագրվել է վաղուց, բայց Քեսաբից հյուսիս եւ Քեսաբից արևելք տարածքները կամաց մաքրում են, սահմանի վրա են դուրս գալի, այսօր եկուց կփակեն թուրքական, ասենք, սահմանը, ու այդ վաղտ կարող է լուրջ բախումներ լինի թուրքերի եւ ռուսների միջև։ Մենք պիտի նաեւ դրան պատրաստ լինենք։ Ոնց որ թե Քրդաստան պրոյեկտն է զարգանում, որովհետեւ քրդերին թույլ չեն տալի, որ թուրքական բանակը մտնի ու sense ոչնչացնի Սիրիայի, դա նշանակում է քրդերը Իսրայելի եւ Ամերիկայի հովանավորության տակ են։ Եթե Քրդստան պրոյեկտը եղավ, դրանով էլ ուրախանալ պետք չի, ճիշտն ասած, դրանից օգտվել է պետք։ Ուրախանալ ինչի պետք չի, որտեվ Քրդստանը, չգիտես խի, Արաքսի ափերից է քրդերի մոտ սկսում։ Չի կարելի ասենք այտենց միանշանակ ողջունել քրդերի հաջողությունները, որովհետեւ իրանք փաստացի նույն տարածքի վրա հավակնող են ինչ-որ մենք։ Չի կարելի այտենց միանշանակ իրանց ողջունել։ Թող այնտեղ Իրաքի հյուսիսում, Սիրիայի հյուսիսում, միգուցե Անատոլիայի կողմերը Քրդստան, բայց արևմտյան Հայաստանի տարածքում իրանք Քրդստան են ուզում։ Դա լավ բան չի, ամենայն դեպս մեր համար։ Հիմա եթե Ամերիկան էլ իրանց հովանավորի ու արևմուտքը հովանավորի, չի բացառվում, որ քրդական պրոյեկտը իրար գա ու դեպի առաջ, մենք պիտի օգտվենք դրանից։ Մեկ հենց հարց են տալի Նախճիվանի բանակային կորպուսը ինչի պատճառով դառավ առանձին նախճիվանյան բանակ։ Երկու պատճառով, մեկը այն որ Նախիջևանը օգտագործում Ալիևը որպես բարձ, եթե տապալեն իրան, այդ այնտեղ պահկվի։ Երկրորդը Թուրքիայի իր եղբայր Թուրքիայի մասնատվելու դեպքում Նախիջևանի բանակը, ոչ թե Ադրբեջանի Հանրապետության բանակը, կարա ներխուժի ու Սուրմալուն գրավի։ Ամենայն դեպս ինքը այդ ռեսուրսը ունի։ Եվս, ասենք, օգտվող մի հատ։ Իսկ մենք ինչի չպետք է օգտվենք։ Իսկ օգտվելու համար ամենակիչը պետք է հասարակության հետ հիմա աշխատանք տարվի։ Հասարակությունը պիտի պատրաստ լինի ցանկացած ռազմական գործողություններին։ Եթե պատրաստ չլինի, կստացվի նույն բանը, ինչ որ եղել է 89-91 թվականներին։ Կային մի քանի տասնյակ կամ 100 կամավորականներ ու հասարակություն, որը որ համ դուրները գալիս էին այդ ջայլները, համ էլ ասում էին սրանք ավազակ են։ Չմտածելով, որ այդ ավազակների շնորհիվ է, ասենք, որ իրանք սաղ են, ողջ են ու թուրքերի ձեռը չեն ընկնում, իրանց հետ ոչ մի բան չի պատահում։ Արժե երևի հիշատակել նաև այն, որ սահմանի վրա հանդարտվել են թուրքերը, մերձկասպյան թուրքերը։ Հանդարտվել են, բացատրվում է իրենց ներքին լարվածությունով, բայց միևնույն ժամանակ ներքին լարվածությունը թուլացնելու համար թուրքը շատ հանգիստ կարա դիմի աշխուժ գործողություններին ուղղված իրենց արտաքին թշնամու դեմ։ Դա մենք ենք իդեպ։ Բայց ամենայն դեպս թուրքը պակասացրել է
լարվածությունը, շատ հազվադեպ են կրակում, դա էլ մտածելու տեղատալի։ Մեր բանակն էլ պիտի շատ զգուշ լինի, շատ զգոն, կարճ ասած, Ժորժ ջան, ուժեղ մարդապետք լինել, ուժեղ պետություն պետք ունենալ, ցանկացած խնդիրների դեմ կանգնելուց հաղթող դուրս գալու համար։ Այսքանով երևի վերջ, ստեսցում։